med ham Peren Sørvind. Han sjus. Lige som han Peren er der for den. Hvad skal de bare sige? Խնդրար գոնե ռու այսինչ արադություն ամեն օր հայրավոր մարտիկ ու գիներ խնդրակրեր բաղադանկի աղաչանկի բացականչություններ գկարձեմ թե բնական է իրենց աշխարը ընդարձակ շուգամն է որում մեջ ավելի սակարգություն կնեն սկացումի ազնիվ ապրումներու քան թե աբրանկի խապեպայություն գերձիկ տավաճանություն նյութի երգյուղած ճաշտամունք գվախնան որ անոնք խնկարեմ մեր խաղաղությունը ճիշտ գողովի մը պտած խնձորի թերը գդարեն երբեմն ինձի գտիվի թե անոնք արժանի չեն երջանկության Ընտունվածները արդեն իրենց իրենց կաշկանդված կսկան հարմարելու իրենց ճիկը ու վերաբադրասելու մեր աշխատանքը գվախնան որ անտերի ցախողություն մալա լավ ժամանակ չգործեցնենք երթամ այսօրվա ընդրությունները գդարեն քիչ մը սպասեն շունչ մը կաշենք իրենց գալ թող համբերել սորվին գաջաբարեն իրար գհրմշտեն իրար գար կողոպտել գուզեն թող քիչ մը համբերել սորվին բայց գիտես շիղբարքնիչ նաև գմեղ կնամանոց Եթե գարելի ըլլարզանո մեկ հարվածով նմանեցնել մեզի, սակայն դժպախտաբար մեր ալգարողությունները սահմանափակեն։ Երբեմն իսկական արժանավորներ գզրգվին փայց, փայց, սակայն, իրենց աշխարի հադուկ ворծևեք բարեր։ Ինչ փայց, ինչ սակայն, երթամ քանի մանց ընդրեմ եւ տունը սկսե հարցակնությունը։ Լավ, լավ, տունը լսկսարան հապեր կանալ։ Կնա նաեւ որ հետաքրքրական անցեր ընդրես։ Այդպես կսկան, որ մեծ ստեպքեր մի դիպադային այսօր։ Կացի։ Պետք է քիչ մտ ժվարահաջը լանք մեր ընդրություններում մեջ։ Մերը չի նման իր իրենց աշխարի երեսփոխանական, բարչական կամ նախագահական զվարճալի ընդրություններուն։ Պետք է քիչ մը ավելի խստաբանան չլանք։ Բոլորը գուկան, ամեն տասակարգե մարդիկ, հուսահատներ, հուսախապներ, անպարդավաններ, գեղձավորներ, անգեղձներ, սրդախոսներ։ Ուսումնասիրություններս ու մեկ դարբա փորձառությունս ցույց տվին թե այդ աշխարհի մարդիկը դժբախտ են, հորդես, աբերչանիկ, բայց երջանկություն գուզեն։ Մորցած են հողի, ջուրի, գրագի բարձությունը, ուրացած են իրական սերը։ Իրենք իրենց համար ստեղծարված վիճակներ, թնջուկներ։ Փագած են իրենք իրենց աչքերը ու գսեն թե լույս չկա։ Աշխատանք ու հանքիստ, ծեր, բարեկամություն, հանդուրժողություն այնքան բարձ։ Սակայն, Սակայն, բայց ըստ այդ աշխարհի մարդոց ահա վասիկ դժբախտություններու, բարդություններու, անգումներու, քայթագություններու զսպանակը։ Զսպանակ, spring, ռսող։ Մեկ խոսքով մարդոց փորձանքը։ Զարմանալի, շատ, շատ զարմանելի։ Այդ աշխարհի մարդիկը միշտ էլ դժգոհություն գայտեն գիներեն։ Գինը սադանակը նկատեն։ Իսկ մենք Մեզի համար գինը սեր է, իսկ սերը այնքան անհրաժեշտ է կյանքին, որքան ցայնավորը փարին։ Մոդեցեք դիգին։ Հրամեցեք դերին։ Դերիմ, ով է դերը, իսկ ով է ձարանտուկ։ Գեղձիկը սկսավ արդեն։ Նպատակիմը դիրանալու համար ոչ մեկ միջոց խնայելու քաղաքականությունը սկսավ։ Դիգին, հոս ոչ դեր գա, ոչ ալ ձարա։ Մեր մոտ կա միայն ու միայն հավասարություն։ Շատ լավ, բարոն քնիչ։ Հոգ չէ, վարժված եք իրարու գեղձապույր հարկանքներ մատուցանելու։ Բայց շատ աբերչանի չէ՞ երբ Դիգին։ Օ, արդակին էլ մի թադեք, բարոն քնիչ։ Եթե գարնայեք սրտից խորքերը մտնել եւ ստուկել։ Ուրեմն ներքնաբես կդարաբիք այդպես չէ՞ Դիգին։ Արդակինը գխապե չէ՞ Դիգին։ Ձեր բանաստեղծները մեկներ որ ասած է թե ամեն փայլող բան ոսկի չէ։ Ես փայլուն եմ եւ ոսկի, բարոն քնիչ։ Գհասկնամ, բայց ես արժեքը չեն գրծած կնահատել ձեր աշխարհի մեջ։ Այդպես է։ Ու գուզեք երջանկանալ։ Գփապակին ծեր երգիրը ընդունվի։ Հրաշալի բաներ գսեն ծեր երգի մասին։ Իսկ եթե բոլորն այդ ցեզի նման են, ինչ բախտավորություն։ Լավ, լավ, գփաբե մի շարունակեք։ Սակայն ի՞նչ կհասկնաք երջանկությունը սելով դիգին։ Երջանկությունը սելով ի՞նչ կհասկնամ։ Երջանկությունը, երջանկությունը Չեք կերնար երջանկության սահմանումը դա, բայց գուզեք երջանկանալ, այո։ Գիտեմ, կեն, բայց դժվար է բացատրել։ Երբ բացատրելը դժվար է, ավելի դժվար չէ՞ լալդիգին։ Չեմ գիտեր, բարոն քնիչ։ Լավ, օգնեմ ցեզի։ Երջանկությունը նյութական հարստություն է, այո։
Ո, չեմ գարձեր, չեմ գիտեր։ Երջանկությունը սիրո ու երաժշտության արդյունք է։ Անշուշտ։ Ներտաշնակություն։ Հավանաբար։ Հանդուրժողություն։ Չեմ գիտեր։ Լավ գարձեք թե արժանի եք երջանկության։ Ինձ պես քերեցիկ է վայլուջ գինմա արժանի չէ երջանկության։ Չէ քերեցկության ու վայլջության չգրցեք գտնել այդ վիճակը։ Ոչ իզ օրմա։ Ոչ իզ բահմա։ Եթե լսեք բամուջուրս բիդի խղճակ վրաս։ Մանուկ դարիքես, բոլորը ցանկացած են ձիս, ցանկացած են մարմինս, կուրսկերս, մարմինիս մեդերմությունները, շադեր, շադեր ունեցած են ձիս, անոնք օգտված են գնոճական դգարութենես։ Այդ շադերը, երբ որ հակեցած են, լքած են ձիս, ահելի բագաս մը գսկամ, իկականությանս մեջ, ավադացեք բարոնքնիչ, որ ես աղբյուր եղած եմ երջանկության, որ մի խմած են, խմած, խմած։ Օհ, հասարակ բաներու մասին կխոսիք դիգին։ Քիչ առաջ չէի կրնար երջանկության իմաստը բացադրել սահմանումը դալ, հիմա այլ գսեք թե աղբյուր եղած եք երջանկության։ Բեք չէ շպոտել հաջուկը երջանկության հետ դիգին։ Դուք պարզապես չարաշահության ենթարկած եք ձեր մարմնի շնորհները։ Բարօրինակ են այս աշխարհի մարդիկը, բարերը կկործած են առանց պատասխանատվության զգացումի։ Նյութական մարզերու մեջ թվապանական ճշգրտություններուն այնքան կարևորություն կուտան, դեպի լուսին ճամպորդություն կգազմագերբեն ու ծրագիրը կհաջողցնեն նրբին մանրամասնության մեջ։ Գիտեն թե կան աստղեր, որոնց լույսը 12-ին 13 տարի գուզե երկիր հասնելու համար, սակայն խղճալի օրեն գծախողին ճշգրտություն մտցնել մարդկային սկացական հարաբերություններում մեջ։ Գյանքը բարձացնելու փոխարեն ավելի կբարձացնեն։ Իսկ բարերը, հո, այնքան հարաբերական են իրենց բերին մեջ, երբ սկացումներու մասին գարդահայտեմին։ Ուրեմն գուզեք ընդունվիլ մեր աշխարը, գարձելով թե գրնակ երջանի գլալ։ Կգարձեմ, այո։ Սակայն կգարձեք թե գրնակ լրացնել մեր երջանկության պայմանները, օրինակ գրնակ զսպել ձեր իսկ նշած դգարությունը այրերու հանդեպ, գրնակ այդ դգարությունը զորության վերածել։ Թե ինձ մե անգարելին կբահանջի, բայց կխոստանամ փորձել։ Փորձելը բավարար չէ դիգին։ Գիտեք թե մեր աշխարի մեջ գիմը պետք է պատկանի մեկ անձինը կամ ոչ ոքի պատկանի։ Ուրեմն կխոստանաք չկայտագրիլ։ Կխոստանամ։ Հրաշալի։ Գիմը, որ ամբողջ կյանքը կայտագությամբ անցուցած է, գրնա չկայտագրիլ։ Դուք ես գվիրավոր եք, բարոն քնիչ։ Այո, այո, չեք կվարժված ուղիղ բաներ լսելու։ Գիտեմ թե ձեր աշխարի մեջ անկաղակավարին անկաղակավար ասել է նույնպես անկաղակավարություն է, անգիրտին անգիրտ ասել է նույնպես անգիրտություն։ Լավ, շատ բարի, թարնակ մեր կորձին, ուրեմն գրնակ լրացնել մեր խիստ ու ձանր պայմանները։ Թեև ինձ մե անգարելին կբան չէ, բայց այո։ Հիմա խոստանանք, հետո ասված մեզ է։ Բայց դուք շատ գեղեցիկ եք դիգին, ձեր աչքերը հմայիչ, ձեր մարմնի գորությունները ավելի ակնհաջային կան քունության բոլոր հրաշալիքները։ Դուք գրնակ գործության ենթարկել մեր աշխարի բոլոր արուները, թերևս նույնիսկ ձիս։ Այս մեկնալը սկսավ դգարանալ, հիմա ընդունվիլս աբահով է արդեն։ Բայց դուք ինձ շատ հաջելի գտեսնվիք, գրնակ ձեր ընկերուինը լալ, ձեր Հոմանուհին, ես ամուսություն չեմ ուզեր։ Եվ նույնիսկ դեմ ես հաջողացնելու բոլոր տեխնիկները։ Գարձեմ նաև թե դու կրնակ իմ սկսած բագասս լիովին հորտեցնել։ Գնանք այնպես վարջանա։ Գպավե, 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 չի կայտակելու խոստում դված դիգին, մի շարունակեք։ Ահա բասիք կկայտակեք, զիսը կայտակության հերավերելով։ Անգողինը գյանքը չէ դիգին, ոչ ալ գյանքը անգողին։ Գհավադակ թե զիս կրնակ երջանկացնել, բայց ես արդեն երջանիկ եմ։ Գհավադակ, այս ինչպես սկսավ այս հավատքը մեկ վարգանեն միսը մեր առաջին նայվածքով։ Ես 3 անգամ ամուսնացած եմ, բարոն քնիչ, եւ ձեզի նման անհատականություն ունեցող մարդոց չեմ հանդիպած, նույնիսկ ամուսնության ցանկես դուրս։ Գսիրեմ քեզ, բարոն քնիչ։ Գսիրեք զիս, դիգին քիչ մեհրացեք։ Դուք երբեք բնավ ամենևին չեք կրնար կայտակեցնել զիս։ Ես ամուսնացած եմ դիգին, գսիրեմ, շատ գսիրեմ գինս։ Գուզեք Հոմանուիս լալ ուրեմն։ Գծավին բարոն քնիչ, ադիգար ես ծուզեցի, դի սխալաս գծա։ Այո, այո, ճիշտ այն կողին պես, որ ցերկը գմցնե ուրիշի մկրբանի մեջ, ու երբ մարդը գսկա ու կան շարժացնե կողին ցերկը երբ դագավին մկրբանի մեջն է, կողը գսե օ գադագեր ըրածս բարոն։ Գսխալիկ բարոն քնիչ, ահ սխալաս գծա գզիս։ Այո, դուք ճիշտ ասիք, իսկ ես սխալաս գծա։ Ախ ձեր այդ լեզուն, մենք շատ լավ գիտենք լեզվին թերը ցեր մտքերն ու սկասումները արդահայտելու գործի մեջ։
Տերնին մեջ գտնվող ձեր այդ լեզուն, միս, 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 դա տրեցեք չարաշահել է միսը դիգին, լավ, լավ, գրնակ հանգչիլ, մեր կնության առաջին հանգրվանը վերջազած է։ Այսինքն։ Մի աջաբարեք, դուք մեծ հավանականություն ունեք մեր աշխարհը ընդունելու, և երջանկանալը ձեր սրբազան իրավունքն է, բայց սպասեցեք։ Հաջորդը ղրգե։ Հրամեցեք, բարոն։ Մաքսադոն Բաշտոնյան եք։ Մաքսադոն, Customs, Duan. Մաքսադուն, այո, Մաքսադան Բաշտոնյան եմ, հայդարարելիք պա Մոնիկ դեպի երջանկության աշխարը առաջնորդվելի առաջ։ Չտեսակ պան, ոսկի արձատ կո արեղեն։ Ոսկի ատամանտ արձատ, ոչ պարեգամ, ոչ, անոնք մանուկներու խարիքներ եմ բարձ Այդպես չէ, բարոն Էդուարդ։ Չեմ հասկանալ, թե ինչ ասել գուզեք։ Չսեք, թե իդեալ մարդ մենեք մեր իդեալ աշխարհին համար։ Գտեսնեք այդ տիգինը, որ գործի քեղեցկացնել Աստուծո իրեն դված շնորը։ Առանց ըմբռնելու թե քեղեցկություններ կան զորս ավելի քեղեցկացնել փորձելը գտանի դեպի դեկեղություն։ Այդ կինով է որ մեր աշխարհի գիները բոլորն են։ Լավ, լավ, մի սկսիք փիլիսոփայելի գոնոչ մասին։ Եթե շղթական բաներ բիդի ասեք, պետք է ընդունիք թե ցուգը որ հասուցած է գինը հոն ուրվորեց ձեր աշխարհի մեջ։ Լավ, դառնանք ցեզի։ Գրնակ ասել թե ինչու փախուս գուզեք դալ ձեր աշխարհին։ Գուզեմ բարձրաց փախչիլ մեր աշխարհի զզվելի մտնորդեն։ Զզվելի, բայց ի՞նչն է զզվելին։ Այս գնոջ պես անհատներ ունի ձեր աշխարհի մեջ ու դակավին զսպանք կսկա։ Խնդրեմ, բարոն, կինը դուրս գեցեք իմ արծես։ Լավ, լավ, ասեք թե ի՞նչ բան է զզված եք։ Ամեն բան է։ Այո, ամեն ինչ շատ զզվելի մեր աշխարհի մեջ։ Մանավատ այր մարտը։ Հաջեցեք լրել դին։ Հաջեցեք քաղաքավարան, չէ՞։ Լրել դիգին, այնքան անկաղաքավար, կաղաքավար անկաղաքավարն է, չէ դիգին, բայց հաջեցեք լրել դիգին, եթե ընդունվիք մեր աշխարը, գիտեք թե պիտի լրեք նույնիսկ օրեր շաբաթներ։ Օրեր, նույնիսկ շաբաթներ։ Այո, շաբաթներ, պիտի խոսիք, երբ միան ասելիք ունիք, ու կվստահեցնեմ ձեզի, թե խոսելիք շատ բան պիտի չունենաք։ Ձեր աշխարհի մեջ գնոջ մահվան բարակային վերջին թատրող բանը ոչ թե սիրտը գլա, այլ լեզուն, այդպես չէ դիգին։ Շապատներ! Ուրեմն գսեիք թե ամեն բան զզվելի է ձեր աշխարհի մեջ։ Այո, ինձ մի սկսյալ։ Քեզ մի սկսյալ։ Բայց ինչպես կուզես որ զզվելի մտնվի այստեղ զզվելիները երամունք ունին երջանկանալու։ Գներեք, դերևս պարիջի շպիցով չկորտածի ավելի հարաբերական։ Գոնալ սկսար հարաբերական իմաստներով խոսին։ Բիդի չգա մեկը որ բարերուն գարենը դալ իրենց իրական բովանդակությունը։ Ամենայտեպես շարունակե։ Մեր ընկերությունը հիմնված է գեղձիկի վրա, սուդի վրա։ Որ մուզեցի քայքայել այդ գերձիկը Սամսոնին պես մեր ընկերության սյուները խախտել փորձելով։ Սամսոնի պես։ Այո, Սամսոնին պես։ Հոգե տեսանու նաեւ ավերակներուն տակ, բայց արդյունք անեղա որ միան ես մնացի ավերակներուն տակ։ Հետա քրքրական մարդ երևիս շարունակե։ Որն որոշեցի քարուք անտնել այդ ընկերությունը։ Գուզեի որ մարտիկ լավապես ճանշտան զիրար։ Գուզեի որ մարտիկ իրանու դիմաց գնան մեր, դեսնեն զիրար։ Ճանշտան իրանու մեր աշխարհները, դրամատուրգությունները, քախնի մտադրությունները, առանց լեզվին խապի բայություններուն։ Իսկապես հետա քրքրական մարդ մնես վերջը։ Վարսարտար եմ ես, սապրիչ։ Նախ պետք է ընդունիք որ ազնվական արհեստն է սապրիչությունը։ Անշուշտ բոլորը սապրիչ կոչվելու արժանի չեն։ Շարախոս և կարշահոտ պերան ունեցողները չեն պատկանիր մեր իսկական ասպարեզին։ Մեր արվեստը գաբունի մարդուն և գնոջ քեղեցկության ու վայելչության մեր գանարի լանուն էդ։ Երբեմն գիմու կակովը սուգս է Էդուարդ քեղեցկացուզիս, երբ կորձս կավարդեմ ու ճամպուտնելու գվադրաստիմ այդ դիգինը գլոլոզեմ, դիգին այնքան քեղեցկացած ող ծեղամուսինը քիչ ճանշնաց ես հիմա։ Համին անգամ որ մեկը սապրեմ կամ գնոջ մազերը գներգեմ ու գհարտարեմ, արվեստի ստեղծագործություն արդացրելու քողնակությունը կստանամ։ Ինչ չեմ ասում, ասում գերերն եմ իան, եւ ես սկսած եմ ալել արդակինը, ուրեմն գսեի ասպարեզիս ֆերմա գտնված եմ մարտոց եւ գիներու ամիջական շրջանագին մեջ եւ առաջին ամուսինս դիգինի ադամնապուժեր, այդի գագսիր էր միայն գնոջական ագրաները։ Դե քեղգիներուն ագրաները միջաբես կքաշեր, իսկ քեղիցիկ գիներուն ագրաները կփորեր, կլեցներ։
Թարսյալ գփորեր, թարսյալ բարբելու համար։ Երբ իմ ալպերանս հանցնեցի իրեն, ալ հանցն արավ իմ ամբողջությունս։ Ժամերով գխաղարագրներուս հետ։ Մադս խած, ճանիկ, թիմացկուն են հոգի սկսեր։ Հետո ծերկը գտներ գզագիս, վզիս, ուսերուս։ Հետո ծավերս կմեղմացներ բզդիլիկ համպույրներով։ Ինչ զվելի արդադամ մապուժամուսինս։ Լավ, լավ, վերատարձեք սերդեղը դիգին։ Վերջը։ Զարկացած մարդ եմ ես, ինչ կիրկեր գարտացած եմ։ Դանտեի երդնային գալագերկություն, Շեքսպիրի բոլոր տադերկությունները, Տոլստոյ, Դոստոևսկի, Բալզակ, Ժբրան։ Ես գիտեի բոլոր հաջախորդներուս քաղնիկներում մեծ մասը, Խոստովանահայրը, Ռազինզիս, Գիներն ու այրերը։ Բերը գպատմեր իր գնոջ մասին, իսկ գինի իր տավաճանություններում։ Եվ որ մնալ, որոշեցի բոլորովին բարգեշտ լա։ Բոլորովին բարգեշտ, աննախընտած կամը մեր աշխարհին համար, բարգեշտ բոլորին անտեպ, անվախ, ճշմարտախոս, անգաշար։ Որոշեցի վարանել թիմակներով, խոսիլ ամեն բան, դաբալել գեղձիկը, բոլորը իսկապես ծանոթացնել բոլորին։ Վերջը։ Մի խոսեի ամեն բան, ամեն բան, կիցած բոլոր կախնիկներս պիտի հայտնեի իրենց դերում։ Ինչու մտածումներով եւ քիծածներով սպիտի չգրնայի բոլորին հայտնել։ Ինչու դեղձիկներով մի ընդհանար մեր միջավայրը։ Հաջախորդներուս բոլորինս քիծածներուս։ Մեգուն խոսեց այր գնոջ անհավատարմության մասին, միսին իր ամուսնին խաբիպայություններում մասին։ Մեգուն ջագին տկնելու ախորժակը հայտնեցի, միսին ջագադա համբուրեցի։ Մեգուն գեղձավորը լալի երեսնի վերդվի։ Իսկ գնոջս ուսի որ ալիվ զինք չէի սիրեր։ Տրացիս ուրիշ պաներսի, սակայն միշտ ճշմարդությունը միշտ բարգեշտ օրեն, այնպես ինչ որ դատարանի մեջ, ամբողջական ճշմարդությունը եւ միայն ճշմարդությունը։ Էսի, խոսեցա, գորացի, որացի, զայրացա, բայց գիտեք ինչ եղավ արդյունքը, բոլորը փականիչ մեր, այդ բարը խենտես են եկելով, հետո գիտեք ինչ էին։ Քեզ խետամոց տրին։ Դիգին, դու կուշի մուտեն եք դարաբիկ, ադալ բարգեշտ օրեն հայտնեմ ձեզի։ Այո բարոն քնիչ, այդ բարը տրին խենտանոց։ Գիտեսնեք որ բարգեշտությունը, անվախությունն ու քաջությունը մեր աշխարհի մեջ տարածած են քենտության համազոր բաներ։ Ուրեմն փախուս դալով հիմարանոց են գուզեք ավաստանել մեր աշխարհը ուր գրնակ ապրիլ բարգեշտորեն ու անպախորեն։ Այո, գուզեմ, շատ կփապակին։ Երկրորդ ամուսին ես գեսերթե ցանկը։ Ինչու՞ դուք վերջացնեք մեր աշխարհը։ Այժմ կարևոր չէ թե ինչ գեսերցեր երկրորդ, երրորդ կամ 10-րդ ամուսինը։ Դու գալ բարոն Էդվարդ նստեցեք եւ առանց խանգարելու մեզ սպասեցեք։ Հաջորդը Այո, երդասար։ Իմացա որ դու գտած եք թարերի վեր բնդրվող գավի դրճունը։ Գներեք, հիվանդանոցեն նոր դուրս է գածեմ, թեև փորորվին չեմ բուժված։ Հիվանդանոցեն, բայց ի՞նչ հիվանդություն է գդարաբի երդասար։ Ասի չէ, շղայնդակնամ։ Գներեք, գարելի է։ Բայց ինչու՞ կչլանանակ, ի՞նչ բանը գարելի է։ Գներեք, հավասարակշռությունս շապով մոգործուցած եմ, գզարանամ առանց պատճառի։ Գարձեք թե գարելի է թարման մջարել։ Հրաշկական գալեք։ Կուզեմ վեր շտագարապես փորգավի թմրեցիչի մտնոլ օրդեն։ Թմրացուցիչ, drugs։ Վեր շտագարապես, ալ չեմ ըրնար, չեմ ուզեր մորացության, չեմ ուզեր ծմրության, չեմ ուզեր հրաշալի երեզնուրու բահերը, չեմ ուզեր ծմրեցիչին հրաբուրի զիազանները։ Դուք ձեզի շատ վտանգավոր գացությամը մատնացեք երդասարդ։ Թշկո ենք պարոն, չապազանց թշկո։ Իսկ մեր թշկողությունը ձնուտ տվավ ավելի մեծ թշկողությանը։ Չեմ հասկանար։ Չեք հասկանար։ Թե ինչ գնշալակ է թշկո ալալ։ Ամեն բանը փորորեն, գուզեմ վերցնել ես փորորին, գուզեմ այլեմ մեր երկրքը, գուզեմ քարքացնել ամեն բան։ Լավ, լավ, հանդարտեցեք, բացադրեցեք առանց շղանանալու։ Մի քանի անգամ հաստասպանություն փորձած եմ։ Տեսնեք բերկերս։ Արդեն ոստիկանը սպանած ենք։ Ես ու ընկերներս, Սինիգան իր հաստ գավազանով, գուզեր իմ ընկերոջս, իմ ամեն է մտեր իմ ընկերոջս քլուկը չարձել։ Շանս անագրին այդ Սինիգան, սպանեցի,
Ահ, Նատալիան, ահ, որիք, Նատալիան, ընգերույս, ինչ հասկսող աղջիկ էր, այդքան կսիրեի զինք. Բայց ինչու սպանեցիր, ահ, որիք, հասկսող Նատալիան, զորս կսիրեի էր? Խելջը թմրուսիչի ասիսության դակ, ինձիկը հանցնեց իմ ամնեմ ու դրիմ գերոչս, հանցավոր եմ, հանցավոր, ես եմ հանցավորը, ես այն խելջայիչիկ այդ ճամփով. Մարդասպանը լալով հանտեց, ազատ գբդդիս ու հասած ես մինչև ոս։ Ցույց, փողոք, ցույց, փողոք, թասատուլ, թասատուլ։ Վերջապես այրեցիկ մեր համալսարանը, մեր երիտասարդ պրոֆեսորի գլխավորությամբ։ Առաջին տարիս էր դագավին, զզված ենք, ձրողական բռնակալություն, քաղաքական գաշկանդում, ավանդություններու անունով անամոթ, լիր բռնապարում։ Թշկում ենք, պարոն, իսկ անարդանությունը կսկսեր զզվելի հորմես։ Ա, հորմետ։ Երբ հայրս գիտեմ, Արենը քնուխ ասկը խուժե։ Սիրիգան իր հիվանդ շար համար բալդրած էր մասնակել բջիջներ ծիմելու, հազարավոր դոլարներ զախսելու։ Բայց շուները արժանի են։ Բայց չսիր երդասարդը, ինչ կուզես, ինչ կուզե երդասարդությունը։ Ինչ կուզես երդասարդ, ինչ կուզե երդասարդությունը։ Դու գալ բարոն, մի երկրի դարսերում բես կփորձեք զաղրել մեզ։ Ինչ կուզե երդասարդությունը։ Ինչ կուզե։ Կուզե ազատություն, ապոչական և լրիվ ազատություն։ Բայց ինչ կհասկնակ, ինչ կհասկնակ ազատությունը սելով։ Ինչ պիտի հասկնամ, վերջը միայն ատրատարծա, թե մեր ուզած ազատությունը փաստորեն անիշխանություն է եղել։ Ես քիչերեն եմ, որ հասկացած եմ այս իրողությունը։ Ես ցալ ուրիշներու գարկին մի այսան շարժումներու ազատ սեր, քարոզներ, գունավոր նկարներն եմ մարմիններուն վրա։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն, ազատ սեր, գին, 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 ոչ ոք, ոչ ոքի կպատկաներ, ցանկությունը կփավեր ունենալու որևէ աղջիկը, ծմրեցիչը կքանթեր բոլոր բադնեշները, իսկ աղջիկները ցանկային զիս, օհ, զզվելի էր ամեն բան, զիս վերացած էին դղա բորնիկի մը, բայց մեկ տարբերությամբ, չէի վճարվիր։ Սիրելի բարոն, ոչ սեր ուզեմ, ոչ սեր, կհասկնանք զիս։ Գհասկնամ, գհասկնամ, լավ գհասկնամ։ Գհասկնամ եւ լավակույն գբռնեմ ասածդ երդասարդ։ Որովհետեւ մեր աշխարհը ճիշտ հագավատկերն է ծեր այդ ժողքին։ Մեր մոտ մեկ գին, մեկ անցի կպատկանի։ Հրաշալի, իսկապես հրաշալի։ Սիրու ու սերի ազատությունը կանտեց զիս։ Ուրիշ ելք չունեի, փախուստը մի քիչերով։ Այսօրվա տեխնազուները իսկապես օրիգինալ են։ Վերջը փոճոցավ առողջությունս, միացա զանազան շարժումներու, պարապաներ, կացի մինչև Կաթմանդու, արևելքի փիլիսոպայության ծիմեցի, բայց վերաթարցա թմրեցուցիչին ավելի մոլի։ Բայց գիտես թե մեր մոտ ոչ թե թմրեցուցիչ, այլ չգայ նույնիսկ սովորական ոկելի ծմբերին։ Հրաշալի, թեև բավական բուժված է առողջությունս, բայց միայն երբեմն այդքան պետք է կսկամանոր։ Ծմրեցիչը կանտեց բոլոր մարմնական դոգունությունս, բարոն, ու ինգա հիվանդանոց։ Հազարավոր երիտասարդներ կթարմանվեին ինձի պես։ Քանի մի ժամ սուտ տրակ մտնել են ետք, օրերով գաբրիս իսկապես թժողքի մեջ։ Սակայն դեռ չի հասկացա երիտասարդ, ինչ կուզե երիտասարդությունը։ Եթե քիտնայի, ցանցրած ազեմ ամեն բան է, ամեն բան է։ Ահա բարը, ցանցրած եք ամեն բան է։ Ձեր սիրերիներ են, դուք ձեզ մե։ Մրցումի գելեք ժամանակի հետ, բայց ժամանակը կբարդվի։ Իսկ ինչ կգրնա դալ մեր աշխարը ձեզի, բարոն, ինչ դուք վարժություն ունեցած եք։ Բայց դու քարոզ կխոսիք, բարոն։ Փրկություն ուզեմ, փրկություն, քարոզ չեմ ուզել լսել, հոգի խաղաղություն ուզեմ, ուզեմ հեռանալ այդ թույլեն։ Երջանկություն ուզեք, բայց կընտանաք հակառակ ուղությամբ։ Ձեր ախորժակները ավելի մեծ են, քան դուք, կբանչեք, բայց ինչ, չափավորություն ուրե, բացակա, մեծապես բացակա, զայրահեղությունը միշտ ներկա։ Գբահանչեք, գուզեք գդարավիք, բայց ինչ դու գալ չեք գիտեր։ Նույնիսկ քերինգը դարնակ թմրեցուցիչ կոչված սույնին։ Քերինգը դարնա բեռնի։ Բայց ինչու՞ չեք կրնար լրջանալ դին։ Լրջանամ։ Ինչու՞ լրջանամ։ Պարոն քնիչ սիրելիս, ի՞նչ կա ջե լրջությունը։ Մեր աշխարհին վրա լուրջ մարդ չկա։ Գան միան, պարակայական, հարաբերական, պայմանատրական լրջությունն է։ Պարոն քնիչ,
սիրելիս։ Ուրեմն այդպես։ Այո, ես քորզի Պերումով ճանցած եմ ամեն դասակարգի մարդիկ, մեծամեծ մարդիկ, անսնավորություններ։ Դեսա ժամանոց խոժորտեմ կերը, երբ որ դուրսն են, ուրիշներ ու ներգայության։ Բայց իմ ներգայությանս մդերմության նորդին մեջ անոնք վերածվին ապմը խոմորի, պատրաստ առնելու զած ցևս։ Այո, բարոն քնիչ, մեր աշխարհին վրա կան միայն ու միայն իսկական, անձուկական, անլուրջ մարդեր։ Չեք հավատալ։ Լավ, լավ, պատասխանեցեք։ Անսաբես, դուք կերնակ լրջանալ։ Ինչուշ կնամ։ Օյակապ, բայց իմ ագսեիք, դե ցեր աշխարհի մեջ լուրջ մարդ չկա։ Ուր մնաց գին։ Էй, ամենաշատ կարևորությունն ինձ ա եկես ասնելուց, հետո ես էսի, որ լուրջ մարդ չկա, ոչ թե գին։ Լավ, կերնակ հավատարիմ լալ։ Անչուշ կնամ։ Միան գիները գնան հավատարիմ լալ։ Ես կնամ ավելի հավատարիմ լալ, քան Ժուլիետա։ Բայց դեքը վստահեցնեմ, ես բարոն քնիչ, որ եթե Ռոմեոն եւ Ժուլիետա ասասպան չնեին, ամուսնանային, որ շատ ավանապար հավատարմությունը քուրչի մնման դեին եւ ամուսնալուծում բանջեին։ Հագասական բաներ գսեք։ Մեր մոտ յուրական ճուր զույգ Ռոմեո ու Ժուլիետա։ Հագարակ որ ամուսնանան, բայց երբեք չեն ամուսնալուծվիր։ Դարօրինակ, շատ դարօրինակ։ Շարունակենք այդ երդասարտին կորձը։ Ֆրեդի։ Բարոն Ֆրեդի։ Բարել գիտե։ Գիտեմ։ Երկել։ Գիտեմ։ Խնդալ։ Ով չգիտեմ խնդալ։ Գկարձեք թե ամեն մարդ կերնա խնդալ։ Չեք կարձեր թե խնդուկը մեծ կարողություն կբանչի։ Դարօրինակ բաներ գսեք, բարոն։ Փորձ մկադարենք։ Խնդալու ոչ մեկ նամացություն ունիմ։ Երկելու։ Նույնպես։ Բարելու։ Ոչ երկելու, ոչ խնդալու, ոչ ալ բարելու, դրամատությունս քան տված է, փոճացած։ Բայց ինչու այս անիմաստ արձումները, բարոն։ Բայց չեք կարծեր, թե շարունակ երջանիկ լալու համար շատ կարևոր մարմասություններ են գարենալ, միշտ երկել, միշտ բարել, միշտ խնդալ։ Չեմ գիտեր, չեմ գիտեր, ոչինչ չեմ գիտեր։ Մեր աշխարհի մեջ նույնիսկ դրամատուրգիան խոսք չգրնարլա։ Մենք որևէ բահու գրնանք եւ երկել, եւ բարել, եւ խնդալ, ուրախություն կազմակերպել։ Ուրեմն Ուրեմն գագարոդիկ պատրաստության շատ լուրջ ու երկար պատրաստության վերագազմության աշխատանքներով։ Էդուարդ։ Այո, բարոն քնիչ։ Էդուարդ, գրնաս շնություն չնել։ Ինչ։ Գրնաս շնություն չնել։ Գրնամ։ Եթե նույնիսկ այդ դիգինեց էսի փորձության հարաբերողը։ Կսկուշացնեմ ձեզ, բարոն քնիչ։ Մի զայրանակ դիգին, դեսական օրենքը խոսենք։ Ֆրեդի, դու գրնաս։ Ես սսված եմ գիներել։ Եթե աշխարհի վերջին գինը լարձվում է չխտվողը, մանդես նույնիսկ չեմ երկարեր։ Ուրեմն այդպես, բարոնը սսված է, ինչ անզուգական եւ անախնդած զգացություն։ Կտեսնենք, բարոն Ֆրեդի։ Լավ, լավ, չես կսենք վիճելու։ Մեր քննության առաջին հանգրվանը գրեթե վերջացած է։ Այս կան գար ժամանակվա ընթացքին գրծա բավական լավ քաղաքապար գազմել ծեր նկարակրերու մասին։ Գրնակ հանգչիր, գրնակ ներս երթալ եւ սպասել։ Հաջորդը դող մտնի։ Այ դրաշ նայ, գուրց քերուն նայ, ճիշտ լուսարձակներն էս լույս կտան։ Կարլոն տեղը մերնի, հոգյակս։ Մոդեցիր բարոն, եւ եթե կարելի է վերցուր այդ։ Դեռ մերնիմ, սատքին։ Ոչ ինչ կդորե, սրումներուն է։ Հերու գեծ, հերու եմ այն այլ կա։ Շմոդենակ։ Կարելի է ցանոթանալ։ Աշուշ կարելի է։ Իմացա թե երջանկություն կտակ, ճիշտ է։ Մոդավորապես, բայց միան արժանավորներում։ Առաջին արժանավորը ես եմ։ Շատ ինքնավստահ երևի։ Անշուշտ ինքնավստահ ու բանաստեղծ նկարիչ։ Աշխատասեր, շատ ջրացան։ Ստշպախտաբար միշտ ցախողած։ Նայ վաստվածավախ։ Աստվածավախ։ Այո, աստվածավախ, տարօրինակ է։ Անշուշտ տարօրինակ է, բայց աստուծ մե բախնալու ինչ պատճառ ունի՞ս։ Աստված մեզ ստեղծած է, որ իր մե բախնալ։ Աստված հրեշ է, որ իր իգուն կփորձեք աստված խապել, կկովապանեք, կմեծարեք։ Ո՞վ զավ ցեզի, որ աստված գսիրե նման բաներ։ Գերձիկը կփորձեք հասնել մինչև երկինք, մինչև հոն, բարձր, բարեր, բարեր, ցեզի չի բավեր մաքրել ձեր խիղճերը, հետևիր ձեր խիղճ մտանկին։ Այո, դերևս ճիշտ խոսիս։ Այդ ես ամեն գիրակի եկեղեցիկ երթայի։ Ո՞վ ամեն գիրակի եկեղեցիկ երթա։ Գիտես մարդիկ հիմա ուր կդնգեն իրենց մոմերը։ Սինեմաներուն, թատրոններուն, հանդեսասրահներուն, հսկա շենքերուն, թռներուն աչքերը ավազով լեցուն ամաններ կան։ Մարդիկ իրենց սպառած խաղողները ավազներուն մեջ կդնգեն։ Մարդիկ փոխված են բարեկամ, մաշտանունքի վայրերը փոխված են, բայց ես եկեղեցի գերտայի։ Գերտայիր, բայց հիմա չես երտար։ Հիմա գերտամ, շաբաթօրին էլ գերտամ, առաջ աղոթելու գերտայի։
բայց հիմա գիտես ինչու գետան։ Հիմա հայհոյելու գետան։ Գետան հայհոյելու, կայհոյեմ ու կայհոյեմ, միչև հոգնիմ հայհոյելը։ Բայց ինչ է ռոզածըդ, դերևս անգարելի պան մուգուզ է էր։ Ինչու, հաստուծու համար անգարելի պանկա, եթե հավատք ունենաս, գնաս լերանս էլ, ելիր հոն գնա, գերթա, ինչ մնած աստված, աստոց մե հավատք ուզեցի, չտվավ, քործի հաջողություն ուզեցի, չտվավ, ներշնչում ուզեցի, Բայց Կարլո, աստված ինչ կործ ունի այս փոլորի մեջ, իսկ հիմա մեզի թիմելով կգարձես, թե մեր աշխարի մեջ պիտի ունենաս այս բաները, մեր մոտ նույն աստվածը չի գա։ Ու գիտես, քուն ուզեցի, չտվավ, արավ, արավ, միայն արավ, խնդրեցեք և դացի սենց գսե, բայց քունս էլ արավ, գիտես ինչ կնշանակ է քուն չունենալ, գիշերներ չկնանալ, երբ գածիլվին, անպայման երեսս կայունեմ, երբ անձևո դորեր փողոց քայլելու գերթան, անպայման գսայեմ ու գինամ, Այսպես աստված գլա, ապրիլիս ավ ձողկի մեզ պան է, ապայդած ասալ ապրիլ է։ Լավ, լավ, հանճարդ է։ Այս արվեստագետ եմ, պանաստեղց, նկարիչ, բայց կիները կպաղջին ինձ մեն։ Ուր է ապկինը։ Որ իսկապես, պիտի սինեզ իս, կուրկուրա վրաս, սուրջիս մեջ շակարը չմորնա, երբ պաղնիկ մտնեմ, ծամքոցիս տեվել վերհանելու չմորնա, բայես ասպես ասսո, աստվածկա, բայց ես չի դեսներ, աստվածկա, բայց ես չի լսեր, հերատիտակը կեմ իրեն, Ինչ մարմին է, ինչ կուրցքեր, լուսարձակներու պես պայլուն, ծովեզերքի լուսարձակներու պես զիս տեպի ինեց գտանչել։ Եթե իմսը լայիր հոքիս, պիտի սիրեիք ես ոսկին ծիրող հանուստի ակավությամբ, կնության պատրասվող աշակերդի լրջությամբ, Աթամատագործի խղջ մտու ճամբ։ Ուրիշ։ Մենադերի պրնու ճամբ, անաբատի անողոգու ճամբ։ Իսկյական պանաստեղս գերևիս, դագավին հիմա գսեր տե ներշնչում չունիս, աստված կեզի չի դար։ Ինչու աստված Ինչպես գինամ իմ զավակներս են, գինը ստրացին կսիր է, 20 տարի է իվեր։ Կսիր է։ Այո, դպրոցական ընկերը, կսիր է ինքնա լսավ։ Կեզ է լսավ։ Հապա որում, որում, սակայն։ Դարձյալ սակայն։ Սակայն, ստրացին գինը չի սիր է։ Հապա։ Ան կսիր է կատնավաճարի աղջիկը։ Ուրեմն այդպես։ Բայց կատնավաճարի աղջիկն էլ բնավ չի սիրեր իմ ստրացիս։ Իսկ զովսիս կսիր է։ Անալի ռուսոցիչը կսիր է։ Ուր պիտի վերջանա այս շղթան։ Ուսուցիսն ալ կարտնավաճարի աղջիկը չի սիրեր, անուշավաճարի գինը կսիրեր։ Անուշավաճարին գինն ալ անշուշտ իր ամուսինը չի սիրեր։ Շատ ճիշտ, անգսիրե սապրիջի տղան։ Չսես, որ ծերտաղը ամպուջ իրար սիրա հարված է։ Վերջածուցի սապրիջի տղան ալ, կսիրե թե ծախողին աղջիկը։ Իսկ ուր պիտի վերջանա այս հորցանաբդույդը, աստված իմ։ Վեր չկա, չէ չկա, իսկ թեթավաճարի աղջիկն ալ ուղղակի սիրահարած է նամակաբերին։ Ծերտաղի մեջ իրար սիրողներ չի գան։ Ինչ գնամ, թերևս կան, թերևս չկան։ Իսկ գիտես նամակաբերը զով կսիրե։ Ասե վերջացուր։ Նամակաբերը կսիրե գինըս, ան կմեռնի գնոջս համար, նամակներ կքրե, թրշմատուղ կպակցնե, նամակատուղ կնետե, հետո անսնապես կբերե այդ նամակները, իսկ գինըս վեհանցորեն ինձի բարկեշտություն ծախելով կբարվե այդ նամակները ու աղբանոց կթապե, գինըս այնպես կդարապեցնե այդ խեղշնաղ նամակաբերը։ Իսկ գինըդ զով գսիր է։ Ասի չէ, մեր դրացին իր դպրոցական օրերուն ընկերը։ Լավ, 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 գպավեք, գլխաբուտիտ բաճարեցիր ինձ, գսիր է, գսիր է, գսիր է։ Ինչ դյուրեն է պարը կործածել, բայց Կարլո, գիտես ինչ կնշանակ է սեր։ Գինս գնե ինչ կնշանակ է սեր։ Գսեր թե։ Ինչ չես սիրել։ Որովհետև զինք չեմ կոհացներ եղեր, սիրել չեմ գիտեր եղեր։ Գինս գսեր թե սիրելու ինչ տեսակները կան։ Թուն ոչ մեկ նորություն ունիս, դկետ ես, դկետ, կսե։
Ես արվեստագետ, նկարիչ, բանաստեղծ, սիրել չեմ գիտել եղել, սիրապանիլ չեմ գիտել եղել։ Գերիվի չեմ գիտել, ոչ ոք գամացանի սիրապանիլ եղել, բոլորն էլ փախուս տված են ես մեր։ Հարցում ևս, եթե մեր աշխարհը ընդունվիս, պիտի գարենաս բարգեշտը լալ, անգեղձը լալ։ Ատինջան իմ աս հարցում է, բոլոր բանաստեղծները արդեն անգեղձ են, աշուշտ, ինձի պես միայն իրավ բանաստեղծները։ Իսկ բարգեշտ։ Անգեղձություն առանց բարգեշտության կարելի է, թեև կինս երբեմն կփորձե անգեղձը լալ, եթե մը բարգեշտ բաց երկուք միասին, երբեք։ Գրձես թե գրնաս երջանի կլալ։ Բայց ատ մեկը ձեզ մեկ ախելը չէ, ես ինչպես կինդամ գնալ երջանի կլալ, իմ միակ գիծածս ան է, որ արժանավոր թեկնածումն է։ Բարել գիտես։ Աշուշ գիտեն։ Երկե՞։ Երկել ալ գիտեն։ Խնդալ։ Անալ գիտեն։ Լավ, լավ, քիչ մը հանկեսի վետ կունիմ, քիչ հետ կտեսնենք։ Հավեցարձիս, անգես մարդում է, չէ։ Դա գավինգը ավելի կարևոր հանկերպան մա։ Ես կերտամ, քիչ հետ կվերատարնամ։ Bésame. Bésame mucho. Como si fuera esta noche la última vez. Bésame. Bésame. Tengo miedo a perderte, perderte después. It's Mark Arancio. Առանց ձեզ շնչումի, ինչպես կնա բարել, ինչպես կնա իսկապես խնդալ։ Ուր է ածեր, աստված իմ, ուր է, որպես կարենամ եվ բարել, եվ երկել, եվ խնդալ, ուր է։